հասկանալի է, որ ակցիայի մասնակցելու ոչ թե մոտիվը, այլ պատճառ, եւ պատճառը այն է, որ երեք աղքը հայտարարեց արդեն, որ ադրբեջանական կողմը տեղեկացրել է մեր կողմին մաքսատներ տեղադրելու մասին։ Սա հակաիրավական գործընթաց է, որովհետև այն հանգամանքը, որ Գորիս Կապան ճանապարհը գտնվում է այսօր ադրբեջանցիների վերահսկողության տակ, որևէ իրավական հիմք չունի, եւ բավարար չէ, որ որևէ իրավական հիմք չունեցող գործընթացով մենք մեր երկրի հատվածը նվիրել ենք ադրբեջանցիներին, մի հատ շատ հանգիստ հայտարարում են, որ այսօրվանից այնտեղ լինելու են մաքսատներ եւ այլն, եւ զավեշտը այն է, որ նույնիսկ հայտարարում են համապատասխան քայլերի մասին, այսինքն մեր կողմն էլ իր հերթին կտեղադրի մաքսատներ։ Ես իհարկե չեմ հասկանում, թե ում համար է մեր կողմը տեղադրելու մաքսատներ, բայց դա վերախոսում է այսօրվա իշխանությունների անլուրջ վերաբերմունքի մասին եւ նրանց պատրաստակամության մասին երկիրը նվիրել ադրբեջանցիներին։ Այ այսպիսի մի հարց, ուզում եք ես կմեկի, այսպիսի մի հարց Տիկի Մարտանյան, տեսեք սուրը ինչ-որ է, որ ասեք նմանատիպ լուրերը, իդեպ մենք իմանում ենք անվտանգության խորհրդից, ընդ որում դրական նոտայի վրա, այդ ինչի մասին է խոսում, անլրջության, թե ինչ ավելի մաս ավելի անլուրջ վիճակ Հայաստանի Հանրապետությունում երբևէ չի եղել։ Սա մի իրավիճակ է, որը վկայում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունում ըստ էության իշխանություն չկա, որովհետև Ադրբեջանը նախորդ տարվանից սկսած մինչ այժմ շարունակում է ստորացնել մեր իշխանություններին, պարտադրել իր որոշումները, իսկ այս իշխանությունները պարզապես հնազանդ ենթարկվում են նրանց որոշումներին։ Այսպես մի հարց, տեսեք, քանի որ դուք ամեն դեպքում հաշվառելով հանգամանքը, որ ուղղակի պարզապես հասարակ ցուցարարեք, նույն ձեր այլընտրանքային նախագծի խումբը ունեք, ամեն դեպքում ձեր կարծիքով, կամ չգիտեմ, եթե ունեք ուսումնասիրություն, այս ձեր ուսումնասիրությունը, ինչ որ բան հնարավոր է անել այլ կերպ, այսինքն այլ ընտրանք կա հիմա, հիմայի մասն է խոսքը։ Եթե խոսքը վերաբերում է այս իշխանություններին, ապա ես խիստ կասկածում եմ, որ նրանք, դե անձերը մի բա ասենք դնենք մի կողմ, մենք ունենք իշխանություն, իշխանությունը այսօրվա բանակցողն է։ Եթե խոսքը վերաբերում է պատված իշխանության ակնկալել, որ այդ իշխանությունը կարողանալու է բանակցային սեղանին լինել հավասարը հավասարի կարգավիճակով, միամտություն է։ Բայց իհարկե կան գործուններ, իհարկե կարելի է գնալ առաջին հերթին բանակցությունների միջոցով, հնարավոր չէ։ Չէ, բանակցությունների միջոցով, տեսեք, որևէ ինչ-որ իրավական գործընթաց կամ հիմք, որը որ կլուծի այս իրավիճակը, ոչ թե չքնաժամի չի հանգեցնի, այսինքն ոչ թե դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին, միջդեռ առանց բուն գործընթացի հնարավորություն են տալիս սահմաններում, որը չճշգրտված սահմաններ են, այլ ըստ այսօրվա իշխանությունների ադրբեջանցիներին թույլ են տալիս անել այն, ինչ ուզում են, թույլ են տալիս տեղադրել մաքսատներ, թույլ են տալիս որոշել ովքեր են այդ ճանապարհով անցնելու, թե ոչ։ Այսինքն այստեղ ըստ էության մենք ունենք մի իրավիճակ, որ երբ Հայաստանում չկա իշխանություն։